Իմ կիրակնօրյա առավոտը սկսել եմ այս սալոնից, որոշել եմ համ մազերս ներկեմ, համ կտրեմ, համ էլ մատնահարդարում, երեքը մեկում, ընտիր։ Սալոնը պետք է առնի սենց, որ գաս, գործերդ վերջացնես, արագի մեջ գնաս։ Հետո նախորդ անգամ այ վերցրել եմ այս մասկայից, պատվիրել էի, շամպունն է կողքին, նա չէ, Ստելա։ Հիմա շամպունն էլ եմ վերցնելու Ստելայի խորհրդով, նույնիսկ առանց շամպունի մասկայի էֆեկտը զգացել եմ։ Մազերս համ լավ էր, համ ավելի լավացավ, ավելի փայլուն դառավ։ Հիմա էլ որոշեցի մի քիչ կտրեմ մազերս, շերտեր տանք, ծայրամասերի ավելորդ կիսաճյուղավորված պահերը հեռացնենք ու վերացնենք ու տենանք հլա Ստելան էս ինչ ա անում իմ մազերի հետ։ Կտրենք, հարդարենք, վերջը կերևա։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, կտրեցի մազերս, թարմացրեցի, ներկեցի, ֆենեցի, ինչ կար միտեղ արագի մեջ ստացվեց ու եկա։ Առավոտը պայծառ, սիրուն, սիրուն արև է, մի եղանակը փոխվում է։ Արագի մեջ վազեմ տուն, հրավեր ենք ստացել, Նիկան էլ գերեզմաններն ա գնացել շկուրկելու։ Հիմա այդ забոռը ներկի։ Գնամ ասեմ, որ ժամը 3-ին հրավեր ունենք։ Վարպետն ա գալու, արդեն եկած կլինի։ Այսօր իր ազատ օրն էր։ Ուրիշ տեղ էլ ա աշխատում։ Քանդել են ստելերիվ, նորից սարքում են։ Անձրևին 5 ա պակաս։ Այն անգամ էլ էի սենց ասել։ Մեկ էլ կոմենտներում գրել էին, թե էդ ինչ ա, ինչ ա նշանակում։ Երբեմն սիրում եմ կատակով ասելն ու խոսալը, այսինքն էդ էն ա, որ այս, էդ էն ա, որ մի 5 րոպեից անձրև կգա։ Բայց այդտենց։ Թեթևացած հավեսով մազերս որ տեղն ա առնում, ես ինձ ավելի հանգիստ ու ինքնավստահ եմ զգում։ Ալեքսը տանը մենակ ա։ Գնացինք։ Ուրեմն մինչև տուն եմ եկել, հազիվ հազ հասցրել եմ փրկել մազերս։ Շատ քիչ անձրևի տակ ընկա։ Սենց անուշ նարինջներ եմ առել ու փաստորեն մենք տնովի հիվանդացանք, մեր Նիկայի ձենն ա կտրվել։ Ինչ եմ անում, ձու եմ թերխաշանում, հետո կարագով տակ-տակ այդ կոկորդին էլի, որ օգնի։ Թեյ, մեղրու կարագ, մի խոսքով տենց բաներ ենք անում, տենամ ինչքանով ա օգնելու, ոնց ա օգնել, ոնց է օգնելու։ Ուզում եմ ասեմ այս շամպունի մասին, ես իրան օգտագործած չկամ։ Երևի մի քանի օր առաջ մասկեն էի վերցրել, երկու անգամ լվացել եմ ու տարբերությունը ակնհայտ զգացել եմ։ Ստելլան ասեց, որ շամպունի հետ իրանք ավելի էֆեկտիվ են աշխատում, դրա համար էլ վերցրեցի առաջի հայացքից թանկաթվում, բայց ինքը տարողությունը մի լիտր է, արժեքը 7000 դրամ, մի լիտրն էլ դե արդեն պատկերացրեք ինչքան կօգտագործեմ ու կօգտագործեմ։ Ստեղ Ռեժան ունենք, կամ Ալեքսս սիրում են, ես չէ, ես չեմ սիրում, սիրելի հետևորդներ։ Ես դեռ այն պուճուր ժամանակներից տատու պապի հետ որ սար էինք գնում, ես այն վախտ էլ չեմ սիրել։ Չգիտեմ ինչի, բայց չի ձգում, չեմ սիրել։ Իմ քիմքին հաճելի չի էլի։ Համը սենց ասեմ։ Հիմա եմ դրել, որ թեր խաշվի ու էլի չայ անենք։ Հետո հրավերեմ։ Նիկա, այ Նիկա, Վաղիկն ասում էր ուխա ա եփելու։ Հա, ասավ անպայման կգաք։ Ասել եմ, ժամը 3-ին էր կանչել, ասի գոնե 4-ին, որովհետև գործ ունի Նիկան։ Հա, դեռ աստվարիչ էլի տեղն ա, է թողած։ Դու ներկել ես։ Դու ներկել ես արդեն։ Դե ասին հապկար, դե նայեին գույնը, հապա ջղայնացան ներկեցի։ Մուգ ա։ Մուգ ա։ Արևը կտանի, կբացանա, էլի։ Ներկել ես պրծել։ Չէ, հա, ոնց է։ Ես էլ զարմացա։ Հեսա գնում եմ ներկել։ Բայց Ավոն գալիս ա, է, ասավ սվարկի ապարատը։ Հա, ասավ սվարկի ապարատը բերեմ, ասել եմ հա։ Սվարկի ապարատը բերի։ Ես ուզում եմ գնամ ներկեմ։ Ջանդամ բան, այնքան էլ գոնյա դրսի կողմից ներկում եմ։ Հա։ Հուրաբեր մի բան ուտեմ ու գնամ։ Հա։ Կոֆե խմեմ լիմոնով։ Նիկա ջան, ուզում եմ այս ձուն թեր խաշելի։ Կամ խմես, կամ կարա ուզում ես։ Չէ, սպասի։ Դե ինչ անեմ։ 3-ն էր ասել, ասի վաղիկ գոնե 4-ը։ Քանիսն ա։ Մեկը։ Յանի միշտ հենց ես գերեզմանները գործեմ անել, Ինչ հավեսին հացը Նիկա լանայի ծակ-ծակ, հենց մեկն ավելի լավն էր։ Սուրի հացը։ Գույնն էլ ա, չէ՞, ով ասում ա գույն են խառնում, ինչ են անում, բայց թե ինչ անում են, ամեն դեպքում լավ բան ա, սուրի հացը։ Կարագ մի քիչ էլ մեղր դնեմ, ուղղակի չգիտեմ, տենց կուտես, տենց չէ, չէ։ Ձու, կարագ, կիսատ։ Հա, հա, Նիկա, մի րոպե, Նիկա ջան։ Հա, հա, վայ։ Հա, դե մաման առավոտն ասավ էլի, որ մաման լավ նայում ա եղանակը։ Հա, դե ոչինչ, ինչ է խանդա, չի խանդա։ Ալեքս ջան, Գնացել է աղբը։ տարել ա աղբը։ Տնական ջուրը։ Թեպետ դու տնական նվան քո մազ մեկը։ Հա, շատ, շատ լավն է։ Ով ֆնտիր, այ սենց տակ-տակ որ ուտես, չէ՞։ Ինքնա որ կա։ Հանիկա։ Так։ Այ սենց եմ սարքել։ Հացի էլի հետևորդներ ջան, որ պետիկով էլ եփել եմ, Նիկային ճամփու եմ դրել։ Գնաց գերեզմանները, ասում եմ չէ, որ ուզում ա զաբորուն էի կասիկ մի պահ, պաստատի ու հիմա քանի տամեցի, ասիկ իրանից թափը, մի հատ կոֆե խմենք։ Էս կոֆեն, էսա կոֆեն էլ լցնեմ, դնեմ առավոտ լուսախառը։ Մաման եկավ, էնա իրար հետ կոֆե ենք խմել։ Բաժակները այնքան որ լվոցել եմ, շրջել ու գնացել։ Ու թարսեր էլի, իմ էս մազեր սարքելն ու եղանակի խոնավանալը մեկ եղավ, բայց թե ինչ անեմ, ունեմ էն ինչ ունեմ, էս մասը չոլկա կոչվածի շատ ա ինձ նեղացնում, էսա փորձեմ հարթուկով ուղղեմ, այ դրա համար չէի ուզում չոլկա կտրեմ, որ հարթուկ չանեմ, մազերս չվառեմ, բայց դե առանց չոլկի էլ մի տեսակ չի լինում։ Վարպետն էլ դեռ աշխատում ա, վերջապես երեկ չի եկել, այսօր եկել ա դեսը։ Գնանք, ինչ անում, ոնց անում, Նիկան էլ իրա հետ էլի գործ ունի։ Եթե հասցնենք, ավարտին հասցնենք, պարտադիր ցույց կտամ, որովհետև այն ինչ որ ինքը պլանավորել ա, շատ, շատ լավ բան ա պլանավորել։ Մնում ա որ էս էլ պիպի բակալներ ա, հլա որ ստեղ դնեմ։ Ինչ ա, մնաց մի քանի օր, всё, մի քանի օր վաղ օնախ ա։ Իմ ամուսնյակը մեր տանը։ Ներվային անում եմ մի այլ կարգի, որովհետև էդ էլ մի բան չի էլի։ Համաձայնեք, որ ճիշտ եմ։ Գիտեմ, շատերդ ասելու եք, ձեր ձեռին ա, էս ա, էն ա, այս թե չէ։ Հա, Ալեքսանդր, այ չէ։ Ալեքսս մեծ ավարի, տղավարի, հավեսով, ինքն իր համար, իր գործերին։ Ագրիմաքսից սկսեց Նիկան էլ խմելը։ Ինչ անեմ, չէի կարող համոզեմ, դեռ որ երեկվանից խմեր, այսօր այդքան ձենը չէր կտրվի։ Մնաց ինձ մի հատ պիլասոս, պոլերը սրբել ու վերջ, երևակայ։ Այդքանը։ Տենամ կլինի, թե չէ։ Ներվայնացնում է, էլի։ Ներվայնացնում։ Էն էլ ոնց է ներվայնացնում։ Սկսվեց իմ չամկադզելու պահերը։ Այս դրա խաթր չէի ուզում ես։ Ուղղակի չես էլ կտրեմ։ Սիրուն չի լինում, ես շատ գիտեմ։ Ուժեղի վրա դնամ, տաքանա։ Տարածքս փորձեմ մաքուր պահեմ։ Այս ժամերն էլ նենց կթռչի, այս գերեզմանի գործերն էլ, որ չի կարում, չէ, ավարտին հասցնի, կես ներվայնանում է, երեկ այնքան հավեսով ժամանակ են անցկացրել, այնքան հավեսով, 12-ն անց էր, որ գնացել են ու լրիվ զարմացել էին, թե ոնց ժամանակը թռավ, որ գլխի չընկան։ Այդ տենց տեսել է, ժամանակդ փորձի անցկացնես, ոչ թե նենց, ոնց սիրում ենք ասենք, հավայի։ Չէ, կոֆե սեփի։ Այս ամանի սրբիչներից էլ շատ ունեմ։ Այն որ շատ սենց ուշադիր հետևորդներ ունեմ, իմացեք էլի, որ մի հատ չի, մի 4-5 հատ հաստատ կա։ Ժամանակին մաման 12 հատ տվել ա, հետո ես էլ եմ առել, որովհետև որակապես շատ-շատ լավն էին։ Օպա։ Հավեսով։ Ինչ անենք։ Անջատենք կապերը։ Թխկը, շխկը, ուխայ։ Թող այս թխկը շխկից սաղի տները մրնի։ Սաղի։ Թող սաղը ձեր տները ձեր ուզած ձևով սարքեք, սիրելի հետևորդներ։ Դրանից լավ բան տնային տնտեսուհու համար չկա։ Ինչքան ուզում ես արա դիր, ռեմոնտ արած տունը ուրիշ ձևի ա նայվում, ասենք որ կա տենց բան։ Այսօր մաման այսքան սարքում ենք ու սարքում, ոչ մի անգամ չի մտել, չի նայել, չգիտեմ, չի նայել, թխի չի նայել, ինքը կիմանա։ Այսօր այդ դռները բաց էր, մեկ էլ ասում ա, հլա նայեմ, տենամ էս ինչ է կարել, հետո նայել ա, ասում ա, ինչ բան ա էլի։ Ռեմոնտից առաջ ու հետո տարբերությունը հսկայական ա, ինչքան լավն ա, ասում ա։ Ասում եմ, բա հո չէ։ Մի կյանք ենք ապրում, փորձենք հնարավորինս լավ ու հանգիստ ապրենք։ Ուֆ, եկավ կոֆե, էս ինչ լավ եկավ։ Այ Լիլիթ ջան, ամեն կոֆե եփելուց, այն որ քեզ միշտ եմ հիշում։ Բա, այդտենց լավ ընկերուհիներ ենք մենք։ Սրտերս լվալ եմ։ Թղթից դուրս գամ։ Սիրելի հետևորդներ ջան, հեռախոսիս մի հատ բան էլ նայեմ, ուզում եմ առանձին տեսանյութ արած լինեմ։ Մեր քաղաքում մի փոքրիկ աղջիկ կա։ Այսա, միանամու ասեմ, իմ տղայի դասընկերուհին ա, ես ընդհանրապես լավ երեխաներին միշտ սիրում եմ։ Ուզում եմ, եթե հնարավորությունս ների, որևիցե ձևով աջակցեմ, իսկ ով էլ որ փորձում ա ծաղրի ու սադրի, պատասխանը ստանում ա։ Հիմա Այս աղջկա մասին դրել եմ տեսանյութ, արդեն տեսած կլինեք, սիրելի հետևորդներ ջան։ Ուզում եմ, որ մի հատ էլ այս էջով ասեմ, էսա ասեմ ու գնանք։ Ուր է տերմինը։ Օ, այս ինչքան թազան է։ Ուրեմն Հակոբյաններ համահայկական կենտրոնի, մի րոպե, հեսա բացվի։ Հակոբյաններ համահայկական կենտրոնի երիտասարդ հայուհի 2026 համահայկական ազգային մեգանախագծի եզրափակիչ փուլ անցած մասնակիցն է Անի Էդգարի Խառատյանը, ով կիսաեզրափակչում փայլեց իր ազգային հագուստով, իսկ հիմա պատրաստվում է ամսի 30-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում մասնակցելու ազգային նախագծի եզրափակիչ մրցանակային փուլին, որտեղ մրցանակային ֆոնդը կազմում է 5 նորակառույց բնակարան, 7-օրյա ամբողջական 500 ուղևորություն դեպի Եվրոպա և 7-օրյա 1035 անակնկալ ուղևորություն։ Հակոբյաններ համահայկական կենտրոնի երիտասարդ հայուհի ազգային նախագիծը դարձել է Հայաստանի Հանրապետության ամենախոշոր ազգային նախագիծը, որի բուն նպատակն է սովորել, պահպանել և տարածել հայ ազգային մշակույթը։ Այս նախագծին մասնակցելը բարձրագույն արժեք է իսկապես։ 27 թվականին նախագիծն էլ ավելի է ընդլայնելու իր շրջանակներն ու աշխարհագրությունը։ Մեզ միանալու և ազգային ոգու շրջանակներում պայքարելու համար զանգահարեք էսինչ, էսինչ ու միասին պահպանենք մեր ազգային արժեքներն ու մեր ինքնությունը։ Ու այստեղ մեր գեղեցկուհի հայուհու նկարն է, Անի Խառատյանի։ Բոլորս կոմենտներ ենք գրել ու ձեզ էլ եմ խնդրում, որ օգնեք, աջակցեք, երեխան հաղթի, որ էլ ավելի հավես պահեր լինեն։ Իհարկե առանձին տեսանյութով ես դա լրիվ ասել եմ, բայց չեմ ալարում, այս սենց էլ էլի մինչև այս մի քանի օրը, հայցում եմ ձեր ներողամտությունը, մի քանի անգամ ասելու եմ, որ օգնած ու աջակցած լինեմ երեխուն։ Իսկ հիմա արև դուրս եկավ, հեյ։ Так, այս մի հատ սկրինշոտ անենք, թե լավ սենց մնա։ Գնանք դուրս, սիրելի հետևորդներ ջան, ու համ կոֆե խմենք, համ էլ մի հատ այս թղթել շղկլից ազատվենք։ Օպա։ Կոֆետ մոռաց։ Այսենց։ Օխ, դռան օդը անձրևից հետո յուրահատուկ է, ավելի ա մաքրվում։ Այ, բա մի հատ էս սիրունությունը նորից չվայելենք իրար հետ։ Ինչ կասեք։ Հեսա բերել ա վարպետը գործիքները, ինչ կա չկա։ Օպա։ Էս ուզում եմ այստեղ նստեմ, որ двойной сквозняк-ի տակ չընկնեմ։ Սիրելի հետևորդներ ջան։ Մինչև տենանք օրերը, եթե հերիքի։ Նիկան փորձի փագի։ Ասովոր ա ինձ։ Այ էս կարճ չոլկեն։ Ես ուզում եմ, որ չերևա։ Հա, ու նկատել եք, սիրելի հետևորդներ, նույն վարսահարդարը։ Քաղաքում գնում եմ, տարբեր մարդկանց մոտ առաջ բնավորություն ունեի, ոնց ասեմ, մի հոգու հետ իմ կապը պահել, բայց մի խիստ կրիտիկական դեպքում հասկացա, որ մեկով սխալ ա, որովհետև Աստված մի արասցե, մարդը հիվանդանում ա կամ քաղաքում չի լինում, ու դու մնում ես արդեն ոչ հանգիստ վիճակում։ Մի արդեն ունեմ երկու վարսահարդար, երբեմն երկու մատնահարդար, դե մատնահարդար ունեմ բանն ա, որ կարանք մի երկու-երեք օր համբերենք, բայց մազերի դեպքում չէ, մազը իղոտեց, պիտի լվացվեն, էսվեն, էլ իմ մոտ այդքան էլ լավ չի ստացվում։ Ու հիմնականում, ոչ թե հիմնականում, այն ազուտ վարսահարդարն ա իմ մազերով զբաղվում։ Ընթացք կար, որ ուզում էի Dyson առնեմ, իրական Dyson-ը մոտ մի 400 հազար ա, էդ էլ էլի չես վստահի, էլի տաս ու առնես, բա որ հանկարծ ինքը չլինի, կամ մարդը այդքան փողը կտոկորնի այդ Dyson-ը, չգիտեմ։ Հետո վարսահարդարի արած գործը մի քիչ ավելի ուրիշ ա լինում, թեկուզ դու այդ մի քանի րոպեն քեզ լավ ես զգում, շփվում ես, հոգեպես ու ֆիզիկապես հանգստանում ես, մի քիչ ավելի ուրիշ երանելի րոպեներ ես ապրում։ Ես իմ կոֆեն խմեցի, սիրելի հետևորդներ ջան, այդ տակի մասը չեմ սիրում, գիտեք։ Եղանակն էլ մեր կողմից լինի, Նիկան կարեն ապրսնի է, չկուրկելը խեղճի ձենը դուրս չի գալի, են որ ասում են ձենդ փորուտ ա անգել, իսկական այդ վիճակն ա իրա մոտ։ Երեկվանից համոզում եմ, համոզում, որ դեղ խմի, չի խմում, այսօր տեսավ, որ ավելի ա, էլի վատ, էտա վեր կալավ խմեց։ Հետո տնական ձուն կարագով խառնեցի, սենց մի հատ միջոց էլ կա, հում ձուն, մեղրը, կարագը խառնում ես, բայց թե դա էսի մետ ինչ կդառներ, վախեցա առաջարկեմ։ Այդքանի հետ որ մեղրի անունն էլ լսեց, ճիշտ ա, ինքը մեղր սիրող ա, բայց ասավ, չէ, չէ, չէ։ Էլ դաժե չասի, որ ձուն պետք ա հումը լինի, թե չէ, նենց մեղր ու կարագ, տենց ձուն կարագով, կաթ ու սոդա, տենց բաներ, ուղղակի ինքը էփած կաթը չի սիրում, հումն ա սիրում, հումի մեջ էլ սոդան ինձ թվում ա չի գործի էլի։ Տենց բաներ։ Վերջացնի գործը, այն պատն էլ ենք, հարևանական պատը քանդել ա, մի քիչ քանդվել էր, մի քիչ էլ ինքն ա քանդել ու պետք ա սարքենք։ Այս վար գործը լիքը եռում ա։ Գնանք ինչ ենք անում, ոնց ենք անում ու հետո գնանք արդեն դեպի Վաղինականց։ Տեսնեմ որտեղ ենք հանդիպելու։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, տեսանյութս արել եմ։ Հուսամ օգնելու եք այ էս գեղեցկուհուն։ Այս շրթներկս շատ եմ սիրում, շատ-շատ հավանում եմ գույնը, ինքը հյութեղ ու լավ գույն ա, դուրս գալիս ա շատ։ Եկեք հիմա արդեն գնամ տուն, տան մի երկու գործ էլ անեմ, որ էս ա ժամը գա, գնալու ենք։ Նիկան էլ գործերը պրծնի, կամաց-կամաց գնանք մեր գործերին։ Այսենց։ Թողամ։ հեռախոսս դնենք զարյադքի։ Ու անցնենք առաջ։ Ապրեք շատ։ Ահա։ Վերցրինք ու գնացինք դեպի մեքենա։ Ալյո։ Բարև ձեզ։ Այո։ Հա, Կարեն։ Հա, հա։ Հա։ Հա, Վլադ ջան։ Չէ, մի մտի, դու Դոմիկի մոտ կայնի, իրանք մոտով գան։ Հա, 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 հա։ Այ էս ա Նիկա էդ ուտուտ դարել։ Եկեղեցու մոտ։ Լսիր։ Հա, հա, հա։ Դրանք սիրենք տանեմնիկ։ Երևի ամանի վրա դասավորենք, առանձին։ Մենք ենք կղափի և կփակենք։ Լավ ջուրը։ Ինչ է լավ։ Տաք եղավ շատ։ Ուզում ես բերեմ սառը լցնեմ։ Չէ, ինչ։ Հա։ Հա, բանյանի։ Հա, փաթաթը մեր։ Նա մեր մի հատ նարսակ էսենց։ Ես էլ ունեի այդ բեկոնից, այ։ Կպահի միգ։ Կպահի, հա։ Տորթ Էլի տանեմ։ էլի։ Թե նա, այդ մեկը վրա թե դիր, մինչև մի հատ լավ շերտ։ Հա, թող շերտ մնա։ մտնեմ։ Հա, այդ մեկը լավն է։ Արդեն ուշ է։ Ես գիտեմ, որ Արդեն կանչեր դրծել։ Գիտեմ, որ քագերի մեջ եմ։ Ուշ է հիմա, շատ ուշ է։ Անահիտինն ա։ Անահիտ։ Անահիտը, Անահիտա բերե։ Հատելան է։ Պահևը նուր կոր, հա, Լուսինե։ Ասա կոշիկ հագի մի հատ էդ Վանի նայ էլի կրակին թող ինքը։ Որ ես չգնամ լմրվեմ։ Կոշիկ հագի կրակին նայ, ասեց։ Նայ լսեց։ Լսել է, լսել, բայց կատարեց։ Այդ հարցի Կատարել ու վատ եք շատ աչքից դուք։ Բավական մնալը չի լինում։ Ես իմ դասնանգիր եմ արել։ Անահիտ, ո՞վ է, Աննա։ Անահիտը ես եմ։ Вообще-то։ Բա էս տորթի Անահիտն ո՞վ է։ Էդ էլ Անահիտ ցակ են։ Բայց թե սպիտակ են արտադրում։ Շատ համով է։ Հեսա կփորձես, կտենաս կուրո։ Մի հատ չայ Այ, այ։ կեփենք։ Այ մի հատ կրակին նայ էլի տես ինչ ալեմ, որ ես էս հատտույնները պրսեմ։ Տակ։ Ինք չի տականա, չէ, սա բարձրացնենք մինչև կրակի։ Չէ, չէ։ Թող տենց մնաց։ Առողջություն իսկ դենա ամեն ինչ էլ կա, փառք Աստծո։ Հա։ Տես չի, հələ այդ այնքան տաք հով էլ էր։ Ձայնդ փորը տնկով։ Սենց բան կլար։ Հա։ 28-ին չէ՞ քո ծնունդը։ Հա։ Ինչ էր։ Ոնց որ Վրոջի։ Վլոդիվի։ Գրիլ այն է իսկական։ Բարև, ձեր մոտ բարև ձեզ։ Նորմալ խոսում ես։ Մարդկանց։ Բարև ձեզ։ Վարշավիրանոց են։ Տաք հա դրանք որ չեն գիտեն։ Всё։ Կրակ չկա էլ սա։ Քիչ-քիչ բան է փաստորեն։ Անդանացված երիտ կրակ։ Էս կուրտ են ու թավ խիտը չես Որ չմրսես, էլ։ Сквозняк, ասա գետնի։ Գնացի։ Այստեղ է կակաչներ։ Հիմա եք նոր ա, Վահե ջան։ Հա։ Շատ գեղեցիկ է հնչում, լավ տեսել։